Բարև ձեզ, AntiFake.am-ի եթերում ես շարունակում եմ իմ հաղորդաշարը, որի հիմնական նպատակն է Հայաստանի Հանրապետությունում առկա դավաճանական իշխանությունների հեռացնելուն նպաստելը։ Ես, ինչպես նախորդ հաղորդման ընթացքում ասացի, պատկերացնում եմ ամբողջությամբ, որ սա պատմական առաքելություն է բոլորիս համար։ Եվ ես իմ մասնաբաժինն այդ առաքելության մեջ հնարավոր բոլոր միջոցներով փորձելու եմ իրականացնել եւ հնարավորինս բոլոր ցանկացած ինձ համար չկան չգրված կանոններ, ինձ համար չկան միայն այս, միայն այն ճանապարով։ Ես բոլոր հնարավոր ճանապարներով փորձելու եմ նպաստել այս դավաճանական իշխանությունների հեռացման գործընթացին։ Սա խարան է բոլորիս համար։ Եվ հիշեք, քանի դեռ մենք այսպես զրուցում ենք, քանի դեռ մենք շարունակում ենք մեկս մյուսին մեղադրել, քանի դեռ մենք չենք սկսում պլանավորել մտածված գրագետ փողոցային գործողություններ, այս իշխանությունը շարունակում է մաս-մաս հանձնել մեր հայրենիքից։ Այս իշխանությունը շարունակում է իր եղբայր, իր հարազատ, իր բարեկամ, իր կիրթ ընկեր Իլհամ Ալիևին թույլ տալ, որպեսզի Հայաստանի Հանրապետության սահմաններում պահի այնքան զորք, որքան Հայաստանում երբեք վերջին երևի թե 100 տարիների ընթացքում չի եղել։ Խոսքը Հայաստանի տարածքի մասին է։ Ամեն օր մեր հայրենիքից մի մասնիկ հանձնվում է Թշնամուն։ Ամեն օր Հայաստանի Հանրապետությունը անում է արտաքին զիջումներ։ Ամեն օր Հայաստանի Հանրապետությունը գնալով ավելի է կորցնում իր սուբյեկտությունը միջազգային որպես միջազգային իրավունքի սուբյեկտ։ Ամեն օր Հայաստանի Հանրապետությունը կորցնում է իր իմունիտետը պայքարելու ցանկացած ներքին եւ արտաքին մարտահրավերի դեմ։ Անցած հաղորդման ընթացքում նաեւ խոսեցինք, իդեպ այս հաղորդումը տրամաբանական շարունակությունն է նախորդի, դրա համար անընդհատ հղում եմ անելու այնտեղ, որպեսզի ավարտեմ այս ցիկլը եւ նոր անցնեմ հաջորդ այլ թեմաներով հաղորդման։ Խոսեցինք նրա մասին, որ այս ամենով հանդերձ ընդդիմությունը ինչ որ մի փուլում, ընդդիմադիր տարբեր բևեռներ ինչ որ մի փուլում փորձում են գալ կոմպրոմիսի եւ այդ կոմպրոմիսի առանցքում ժողովրդի մեղավորությունն են։ Ընդհանրապես աշխարհում չկա մի դեպք որևէ դասագրքում, որևէ, այսպես ասած, գիտության մեջ չկա նշված, որ քաղաքական իրադարձությունների զարգացման դեգրադացիայի եւ մնացած հարցերի համար մեղավորը ժողովուրդը։ Չկա նման բան եւ միշտ այդ պատասխանատվության բեռը թե պատմությունը, թե գիտությունը դնում է քաղաքական էլիտաների վրա։ Աշխարհում չկա մի բեկումնային իրադարձություն, որտեղ չեն եղել առանցքում էլիտաները, այլ եղել է ժողովուրդը։ Ամերիկյան պետականաշինությունը առանցքում ոչ թե ժողովուրդն է, այլ առանցքում էլիտան է։ Ֆրանսիական մեծ հեղափոխությունը, ֆրանսիական մեծ հեղափոխությունը հաջորդած բոլոր պատմական իրադարձությունները այդ եվրոպական տարածաշրջանում, որտեղ որտեղի ունեցել, բոլոր առումներով էլիտաներ են եղել դրա դոմինանտ, այսպես ասած, լիդինգ ռոլում, հա, իրանք են եղել առաջնորդող դերում։ Առաջնորդող դերը միշտ էլիտային է եղել, եւ ձախողումների, եւ հաջողությունների դեպքում իդեպ։ Ֆրանսիական հեղափոխությունը ձախողվեց այն ժամանակ, երբ իր էլիտան սկսեց շեղվել այն հիմնական ուղենիշներից, որոնք որ դրել էին։ Դրա համար Ռոբեսպերը, Դանտոնը եւ մնացած հեղափոխության զավակները խժռվեցին հեղափոխության կողմից։ Հետո էլիտայի փոփոխության արդյունքում ռազմական էլիտան իդեմս Նապոլեոն Բոնապարտի վերցրեց իր ձեռքը ղեկը ողջ ֆրանսիական պետության ճակատագրի։ Արդյունքում ունեցան այն ինչ ունեցան, եւ այդտեղ ժողովուրդը մեղավոր չէ, ժողովուրդը նույն ժողովուրդն էր։ Նույնը Հայաստանի Հանրապետությունում է։ Եվ ի հակադրություն էս հայտնի տեսությանը, ի հակադրություն սրա էմպիրիկ օրինակների, Հայաստանում եւս այս ամեն ինչը շեղվել է անընդհատ բանից, հա, հիմնական այդ ուղեցրից շեղված է, եւ մենք այստեղ միշտ ժողովրդին համարում ենք ամենակարևոր գործոնը։ Ժողովուրդն է միշտ կարևոր գործոնը, ժողովուրդն է մեղավոր, լավ իմ համար ժողովուրդը մեղավոր չէ, իշխանություններն են պատասխանատու, այսինքն քաղաքական էլիտան, վատի համար միշտ ժողովուրդը մեղավոր է։ Դուրս չեկան փողոց, ժողովուրդն է մեղավոր, դուրս եկան փողոց, ժողովուրդն է մեղավոր, իշխանությունը սատարեցին, ժողովուրդն է մեղավոր, իշխանությունը չսատարեցին, ժողովուրդն, այսինքն այս ընթացքում Հայաստանում եւս եղել են իրադարձություններ, որոնք որ մենք ըստ էության բոլոր առումներով ժողովրդի վրա մեղքը բարձելով փորձել ենք հասկանալ կամ փորձել ենք ինչ որ ձևով շեղել Հայաստանում անկատար էլիտայի, իդեպ կատարյալ էլիտաներ միգուցե չեն լինում, բայց Հայաստանում էլիտայի անկատարությունն այնքան ահաղակող է, այնքան երևացող է, որ արդյունքում մեր բոլոր
բացասական, այսպես ասած, պետականաշինության ընթացքում ձախողումները, դրա հետևանքով առաջացած կողմնակի բացասական երևույթները մենք ամբողջությամբ դնում ենք ժողովրդի վրա, բայց դրա հիմնական պատասխանատուն էլիտան է։ 1988 թվականին եւս կար էլիտա։ Ժողովուրդը նույնն էր ըստեյության, շատ բան չի փոխվել, այսօր էլ 88 թվականին հրապարակում եղած մարդիկ հրապարակում էին, ես տեսել եմ շատ մարդկանց, տարեց մարդկանց, որոնք 60-ից բարձր, 50-ից բարձր տարիքում էին, որոնք 88-ին եղել են եւս հրապարակում, պարզապես այն ժամանակ ավելի երիտասարդ, նրանք այս ընթացքում եւս հրապարակում էին։ Եվ 1996 թվականից հայ ժողովուրդը նորից քաղաքական էլիտայի համար ամեն նպաստավոր պայման ստեղծել է։ Քաղաքական էլիտան 1996 թվականից խոսքը վերաբերում է հիմնականում ընդդիմադիր էլիտային, արդեն ընդդիմադիր էլիտային, որտեղ ձևավորվեց իշխանություն, ընդդիմություն։ Ի դեպ շատ հետաքրքիր ժամանակահատված է ուսումնասիրությունների, թե ժողովրդավարության առումով, թե պետականաշինության առումով, բավականին մեծ նյութ կա ուսումնասիրելու եւ նաեւ վերլուծելու, բայց դրա մասին երկար չխոսենք։ 96 թվականից ժողովուրդն ամեն ինչ անում է, որպեսզի ընդդիմությունը կարողանա հաջողել։ Մենք 96 թվականից սկսած ժողովրդին մեղադրում ենք նրանում, որ ժողովուրդը ինչ չարեց, այդ ինչի չարեց, բայց 96 թվականի նախագահական կեղծված ընտրություններից հետո ժողովուրդը միշտ եղել է փողոցում, միշտ։ Այլ հարց է, որ ընդդիմադիր էլիտան չի կարողացել, դա այսպես ասած կապիտալիզացնել։ 96 թվականին մենք ունեցանք սեպտեմբերի 21, 96 թվականից հետո 98 թվականին եւս քաղաքական էլիտաների շնորհիվ, այս անգամ հակադիր կողմից, հա, մենք ճանաչանք լուրջ բախումներ փողոցային, քաղաքական էլիտան իդեմս իշխանության եւ իդեմս ընդդիմության պարտությունն ընդունած տեխնացոյի դեպ, ասում են այդ ժամանակ եւս եղել են կեղծիքներ, եկեք դա չբացառենք, դարան դա չմոռանանք, համաձայնվեցին եւ 99 թվականի խորհրդարանական ընտրություններով այս երկու քաղաքական ուժերի մեջ տեղի ունեցավ, հա, բարիս բունի իմաստով համերաշխության ճանապարով իշխանությունների կիսելու գործ, իշխանության կիսելու գործընթաց։ Վազգեն Սարգսյան, Կարեն Դեմիրճյան տանդեմը ըստեյության իշխանության եւ ընդդիմության, իշխանության ամենակարկառուն ներկայացուցիչ Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակ ամենահիմնական աջակիցներից մեկը Վազգեն Սարգսյանը համագործակցեց ընդդիմադիր հիմնական տեխնացուի հետ։ Այստեղ քաղաքական էլիտան ստացավ, հա, փող գործունեության ընթացքում ինչ որ իրավիճակ, որտեղ որ հանգուցալուծվեց ողջ քնթիրը եւ որևէ բախում տեղի չունեցավ։ Ժողովուրդը նորից իր տեղում էր։ Այսինքն եթե Կարեն Դեմիրճյանը ցանկանա ժողովրդին հանել փողոց, ժողովուրդը նորից լինելու էր այդ տեղում։ 1999 թվականի ողբերգական իրադարձություններից հետո ամեն ինչ փոխվեց երկրում գլխի վայր։ Նորից 2003 թվականից ընդդիմադիր դիսկուրսը նույն տեղում էր դոփում։ Այս անգամ ժողովուրդը նորից տեղում էր, քաղաքական էլիտան գնում էր թեյ խմելու։ 2008 թվականին նախագահական ընտրությունների ժամանակ ժողովուրդը նորից տեղում էր, քաղաքական էլիտան, տեսանք, ուր տարավ ժողովրդին, ինչի հանգեցրեց մարտի 1-ը, որը մինչ օրս դեռ հաղթահարված չի համարվում, որտեղ մինչ օրս դա դեռ ներքաղաքական շահարկումների թեմա է։ 2013 թվականին նույն իրավիճակն է, ժողովուրդը նորից տեղում էր, Ռաֆի Հովանեսյանը գնաց աղոթելու։ Եվ այստեղ մի շատ կարևոր, շատ-շատ կարևոր հանգամանք կա, որը որ մենք ուշադրություն չենք դարձնում։ Բոլոր են քաղաքական ուժեր, ովքեր հետընտրական զարգացումներ են արել, բոլորը խոսել են, որ մենք գնում ենք սահմանադրական ճանապարհով, օրենքով, սկսած Ստեփան Դեմիրճյանից, շարունակած Լևոն Տեր-Պետրոսյանով։ Եվ իհարկե նրանք բոլորը գիտեին մի շատ կարևոր ճշմարտություն. ընտրություններից հետո այլևս սահմանադրական ճանապարհով փոփոխություն չես կարողանալ հետընտրական գործընթացով։ Թե Ստեփան Դեմիրճյանը դա գիտեր, թե Լևոն Տեր-Պետրոսյանը դա գիտեր, եւ ես ձեզ վստահեցնում եմ, նաեւ դա գիտեր Ռաֆի Հովանեսյանը։ Դրա համար Ռաֆի Հովանեսյանը նախընտրեց աղոթել։ Բայց միգուցե այդ դեպքում հարկավոր էր պարզապես ժողովրդին դուրս չհանել փողոց։ Միգուցե հարկավոր էր ժողովրդին չհիասթափեցնել, որ վերջում էլ մեղադրել հենց այդ ժողովրդին։ Եկեք վերցնենք մի շատ կարևոր օրինակ։ Երբ որ Տեր-Պետրոսյան ազգության հրապարակից հայտարարում էր, որ կազմակերպելու է իշխանական բուրգը, եւ Գագիկ Ջանգիրյանի հրապարակ գալով եւ մնացածների հրապարակ գալով ի դեպ բանակին ներգրավում էր ակնհայտ քաղաքական գործընթացների մեջ Գագիկ Մելքոնյանի եւ Մանվել Գրիգորյանի տեսքով, Լևոն Տեր-Պետրոսյանը լավ հասկանում էր, որ ինքը հակասահմանադրական գործողություն է անում։ Եվ նա լավ հասկանում էր դրա շարունակությունը տրամաբանական ուր է տանելու, կամ կազմակերպելու է պետության իշխանության մարմինները, եւ ինքը ոչ սահմանադրական ճանապարհով գնալու է եւ դառնալու է Հայաստանի Հանրապետության ղեկավար, կամ լինելու է այն, ինչ եղավ։ Ցավոք սրտի դա եղավ երկու կողմերի անհաշտ
մրցակցության, անզիջողականության եւ այլն ընկերներ կան եւ նաեւ մարդիկ տարբեր, որոնք որ ընդում են այդ տեղ, էլի դավադրությունների տեսություններ եւ այլն եւ այլն։ Ես եւս հեռու չեմ այդ տեսությունների մասին շատ մտածելուց եւ նաեւ դիրքորոշում ունենալուց, բայց դա անցնենք։ Այստեղ նորից էլիտայի եւ ժողովրդի միջև անջրպետն է։ Ժողովուրդն անում է ամեն ինչ, որպեսզի էլիտան հաջողի։ Էլիտան չի հաջողում։ Եվ վերջում նորից մեղավոր ժողովուրդն է դառնում։ Ասեմ ձեզ, 2008 թվականին էլ է ժողովուրդը մեղավոր, 13 թվականին էլ կան տարբեր փաստեր, որտեղ որ այդ մարդիկ, ովքեր որ գործընթացն առաջնորդում էին, էլիտան մեղադրում է ժողովրդին։ Հիմա եկեք 2018 թվականին գանք։ Ժողովուրդը նորից իրենից հասանելի ամեն ինչ արեց, էլիտան էլ արեց, էլիտան արեց եւ էլիտան արեց այնպես, որ մենք ունեցանք այս իրավիճակը։ Այստեղ իշխանական էլիտան միգուցե սխալվեց, միգուցե բոլորս ենք մեր հոգու խորքում մեղադրում Սերժ Սարգսյանին, որ չցրեց կոչ ձևով, չարեց այն։ Ես իմ հոգու խորքում վստահ եմ եւ կարող եմ ցանկացած մեկիդ հետ վիճել, որ եթե Սերժ Սարգսյանը պատկերացներ անգամ այս իրավիճակի 10%-ը, Սերժ Սարգսյանը անգամ 100 զոհի գնով դա ծրելու էր։ Ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, նախկին իշխանության այլ կարկառուն ներկայացուցիչների համար Արցախը եղել է իրոք թանկվայր։ Իրոք իրենց կյանքի գործն է եղել։ Լևոն Տեր-Պետրոսյանի համար եւս եղել է դա այդպես։ Միգուցե շատերը ասում են բանակցային գործընթացում արկա տարբերությունների մասով կան խնդիրներ, ես դեմ չեմ կան, ես էլ չեմ ընդունում Տեր-Պետրոսյանական թեզերը, բայց այնուամենայնիվ նրանց համար դա եղել է կարևոր գործ։ Եվ եթե վստահ եմ, եթե Սերժ Սարգսյանը լիներ 10%-ով պատկերացնել, որ անգամ սրա այս եղածի 10%-ը լինելու է, Սերժ Սարգսյանը չէր թույլ տալու այդ իշխանապողություն։ Ճիշտ է, հետո Եվրոպան Սերժ Սարգսյանին համարելու էր մարդակեր, Հայաստանում մարդիկ ասելու էին, վերջ պետքա զենքով զինված հեղաշրջում անել, ինչպես դա փորձեցին անել Սասնա terrorist-ները։ Այսինքն դա լինելու էր, բայց վստահ եմ Սերժ Սարգսյանը թույլ չէր տալու, բայց Սերժ Սարգսյանը պարզապես առնա հեղությունից խուսափելու համար գնաց այն ճանապարով, իսկ Նիկոլ Փաշինյանը արեց ամեն ինչ հանուն Հայաստան իր իշխանության գալու։ Այսինքն այստեղ էլ նորից էլիտաների կռիվեր, որտեղ հաղթեց ընդդիմադիր էլիտան։ Միշտ մինչ այդ իշխանական էլիտան իր բարձունքի վրա է եղել, այս կամ այն կերպ փորձել է կասեստել, անգամ մարտի 1-ի գնով, հա, հակասահմանադրական ճանապարհով իշխանության գալու, բայց միշտ պետք է հիշել, քաղաքական հաղթանակից հետո չեն դատում հաղթողներին, ինչպես եղավ այս մարդկանց դեպքում, ովքեր եկան իշխանազավթությամբ եւ որևէ մեկը անգամ արտաքին ուժերից որևէ մեկը դա չասաց։ Ու ինչ է ձեզ թվում, Նիկոլ Փաշինյանին Ռուսաստանը շատ էր ուզում տեսնել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում։ Ես վստահ չեմ։ Եվ 2018-ի իշխանազավթումից հետո Նիկոլ Փաշինյանը որպես իշխանության ղեկավար սկսեց ամեն ինչ անել ժողովրդի անունից։ Այստեղ եւս այստեղ էլ արդեն ֆետիշացված ժողովրդի դերը, բոլոր հանցագործությունները, բոլոր հիմարությունները արվում են ժողովրդի անունից։ Ժողովուրդն է ասում, ժողովրդի իշխանություն, ժողովրդի անունից մարդը գնում էր վերստում էր ազգային ժողովը, ժողովրդի անունից մարդը հետապնդում էր գեներալ Մամվել Գրիգորյանին, ժողովրդի անունից մարդը հետապնդում էր երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանին, ժողովրդի անունից Յուրի Խաչատուրովին էր ապօրինի հետապնդման ենթարկում եւ այսպես շարունակ։ Այսինքն այստեղ եւս այլախեղեց այդ մարդը, լավ հասկանալով, որ իրականում ժողովուրդը կապ չունի այդ էլիտայի խնդիրն է եւ էլիտան է թելադրողը ժողովրդին, ժողովրդի անունից անում էր այն, ինչ որ արեց միջև վերջ։ Եվ մենք տեսանք, որ այդ ընթացքում բոլոր քաղաքական ուժերը, այսպես ասած, բացառությամբ թերևս հանրապետական կուսակցության չէին ըմբոստանում դրան։ Իսկ հանրապետական կուսակցությունը ամենավերջին թուկումուրի տակ դրան փորձում էր ըմբոստանալ, բայց վերջնարդյունքը նորից չեղավ այն, ինչ որ պետք է լիներ, կամ ինչ որ կլիներ, եթե մեր քաղաքական էլիտաների մեջ այդքան մեծ խզում չլիներ եւ այդքան մեծ անտոգոնիզմ եւ էйֆորիա չլիներ իշխան անդիմադիր, այսպես ասած, եւ իշխանական նախկին իշխանությունների եւ ներկա արդեն այդ ժամանակ իշխանազավթումը արած ուժի միջեւ։ Նույնը շարունակվեց, հիշեք, պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանի կողմից ժողովուրդն էր պատերազմ հայտարարողը, պայմանավորվում էր, որ երբեք չեն պարտվելու, սկզբից ժողովրդին ուղղորդում էին ինքը եւ Արծրուն Հովանեսյանը նորից զոհվելու, ակնհայտ զոհվելու, որովհետեւ այնտեղ ինքն էլ գիտեր, երբ վերջում անգամ անցավ ջոկատների եւ այլնի եւ այլնի։ Պետքա ձևավորվեն կամավորական ջոկատներ, ձևավորվելուց հետո զինկոմիսարիատների ենք դիմում, դրանից հետո արդեն զինվորական տրամաբանության մեջ աշխատանքը ընթանում է։ Եվ հիշիր, որ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Բայց պատերազմի ավարտից հետո մեղավորը ժողովուրդը, փախնող զորքներ մեղավոր, գեներալներն էին մեղավոր, մեղավորը նորից
ինքն իր վրա այս պատասխանատվությունը մի կողմ դնելով, այստեղ ոչ թե իր անձն է կարևոր, այլ նորից քաղաքական էլիտայի եւ ժողովրդի միջ, այսինքն ինչ լինում է, ժողովուրդը մեղավոր է լինում։ 2021 թվականին, 20 թվականին եւս քաղաքական էլիտան էր խնդիրը։ Ժողովուրդը փողոցում էր։ Ժողովուրդը փողոցում էր, եկեք պատկերացնենք, ինչ կլիներ, եթե օրինակ քաղաքական էլիտան որոշեր, որ ինքը ոչ թե տանում է մարտկանց փետրվարի 25-ին, եթե չեմ սխալվում, հանրապետության ազատության հրապարակից բերում է ազգային ժողով, դրա փոխարեն տաներ հանրապետության հրապարակ։ Եկեք պատկերացնենք, ինչ կլիներ, եթե նոյեմբերի 10-ին քաղաքական բողոքի ակցիայի դուրս գային քաղաքական անդիմադիրները։ Այս ամեն ինչի վրա սառը ջուր է լցնում Կիրակի օրը տեղի ունեցած դիմընտրությունները, որտեղ կոնկրետ մի դեպքում, կոնկրետ մի քաղաքում, որտեղ կար բավականին բարձր խաղադրույք իշխանությունների կողմից, Արուշ Արուշանյանի ընտրությունների մասին է բնականաբար խոսքը։ Մարդ էս մարդուն, Արուշ Արուշանյանին, քաղաքական, ակնհայտ քաղաքական պատճառներով բանտարկել է արդեն մի քանի ամիս, եւ այնտեղ պետք է հաղթեր իր քաղաքական թիմը ընտրությունները։ Արուշ Արուշանյանը բանտում նստած վիճակով հաղթեց ընտրությունները։ Այստեղ էլ ժողովուրդը իր տեղում էր։ Եվ այստեղ այս ամենից հետո փոխանակ մարդիկ նստեն եւ քննարկեն իրականում ինչ հետևություններ կա, ինչ հետևությունների կարելի է գալ։ Ես էստեղ ունեմ մեկ հետևություն, որի մասին կխոսեմ։ Նորից նրանք քննարկում են մեղավորներին, ովքեր են մեղավորները։ Չէ, մեղավորները չասեմ, ինչի չհաղթես, նորից վերադարձել են դարձի շրջանես յուրով ընտրությունների մասին քննարկումներ։ Այ եթե Գորիսում սալիներ ընտրությունների ժամանակ կլիներ էսպես, կլիներ, ոչ թե քննարկում են, թե ինչու հաջողության հասանք։ Նորից հաջողությունը թողած քննարկում են, թե ինչու մի 3 ամիս առաջ հաջողության չհասանք։